Edvor a sme a na kohac krdy šamený skakám zem asi na lakot ešte. Բոլոմբեք մեզ վրա նինչանենք։ Դու ով ես, որ միատ էլ ինչանենք։ Արդեն ներկայացել եմ մենեջերնը։ Հա, աչքս լուս, ինչ, կողզաս նինչը։ Տղերքը թողեցին գնացին, դասեցին, որ սա հարցերը ձերդ արձեն։ Տղերքը, այդ տղերքի պես անաղուհած, սաղ աշխարհ ու չկա, դեպիլների պես։ Հիմա ինչ անեմ։ Ինչ անես, բան արա, աշխատացրու ես օբյեկտը։ Ես։ Հա, բա կարող այ ես, աշխատացրու, քանի տարեկան ես։ 28։ Ես գիտես 28 տարեկանում ինչեր էի անում։ Աշխատացրու, վերջում էլ դու էլ այդ տղեկի պես այդպես թող հեռացի ու ասա յանամ կարպիչի ինչ արել, որ լավություն եմ անում քեզ, աշխատացրու։